Սախարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի լեռնային շրջանները հայտարարված է ցյունահույսի և փուքի վտանգ։ Ադրբեջանի զինյալ ուժերու ծառայողները Սյունիքի հյուղերու հարևանությամբ կրագեր են փոքր և մեծ դրամաչափի զինատեսակներն։ Ֆրանսիայում ստացած մարդասիրական օգնության ծավալ ավելցեր ավելի քան 94%-ով Չեխիայեն երկու անգամ։ Փարիզը ձևավորել է հակատուրքական դաշինք։ Իրանը մտադիր է իր ներկայությունը պահպանել Սուրիայի մեջ։ Տեխնոսները ջորող քեդի սարեջուրերուն մեջ ապրուստի միջոց կհայթայթեն։ Այսօր Ռուբեն Սևագիծ ընդյան օրն է։ Օթերևութափաններու կողմէ տարածված հայտարարութեան մեջ նշված է, որ Արևմտյան Հայաստանի մեծ մասը եղանակը գլագի սանված եւ անբամած։ Արաւոտեան եւ գիշերուա ժամերուն կսպասուի մերգասարութ ցրդահարութիւն եւ մարախուղ։ Օդի ջերմաստիճանը կքերազանցէ սեզոնային նորման։ Ցյունի բարձր շերտով ծածկված զարիթափ լանչերուն քաղաքացիները պետք է զգուշը լան, քանի որ օդի ջերմաստիճանը նորմային 4-8 աստիճան բարձրանալու պատճառով կարող է ցյունահալի եւ ցյունահույսի վտանգ առաջացնել։ Դեղ-դեղ կսպասուի ուժեղ մերգասարութ եւ ցրդահարութիւն, լեռնանցքի Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը Facebook-յան իր էջին տեսանույթ հրապարակել է ու գիծ գրած է. Ադրբեջանական զինվաճառայողները Սյունիքի քյուղերու անմիջական հարևանությամբ կգրագեն ինչպես փոքր այնպես էլ մեծ դրամաչափի զինատեսակներն։ Այս տեսանույթի գրագոցները եղել են 2 օր առաջ, օրվա դարբեր ժամերու Կաբան համայնքի Ակարակ ու Եղվարդ քյուղերու միջնամասը այն նկարեր են մեր թիրքաբահերը։ Նշեմ, որ այս գրագոցներու վայր են թեպի Ակարակ քյուղ ուղիղ գիծով մոտ 1 կիլոմետր է։ Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպանը Կաբանի քյուղերու փնակի ներեն բարբերաբար կստանա զայրույթի ու անհանգստության ահազանգներ ադրբեջանցի զինվորականներու կողմէ բարբերաբար արձակվող գրագոցներու մասին։ Այս ամենը եւս մեկ անգամ կհաստատէ, որ Սյունիքի համայնքներու անմիջական հարևանությամբ այդ համայնքները իրար կապող ճանապարհներուն ադրբեջանական զինվորական ուժեր պետք չէ լան։ Այդ լուրջորեն կվտանգէ խաղաղ բնակիչներու իրավունքները եւ կխաթարի անոնց անդորն ու խաղաղ կյանքը։ Հայաստան ուղարկված մարդասիրական օգնության ընդհանուր ծավալը թեև նախորդ տարի 2020 թվականին 2019-ի համեմատ էականորեն նվազել է, սակայն որոշ երկիրներ են, մասնավորապես Ֆրանսիայեն, Չեխիայեն, Չինաստանեն, ավելի մեծ ծավալով օգնություն ուղարկվել է։ Մասնավորապես Ֆրանսիայեն ուղարկված մարդասիրական օգնության ծավալը 2019-ի համեմատ ավելցել է 94.6%-ով, Չեխիայեն մարդասիրական օգնության ծավալը 2020-ին աճել է շուրջ 2 անգամ։ Չինաստանը նախորդ տարին Հայաստան ուղարկել է 3.363.2 դոլարի մարդասիրական օգնություն, որը 2019-ի համեմատ ավելի է 38.6%-ով։ 2020 թվականին մարդասիրական օգնության ծավալը նվազել է կորոնավիրուսային համավարակով պայմանավորված։ Դարևերջին, սակայն, Արցախի դեմ Ադրբեջանի ցանցազերծած 44-օրյա պատերազմի ընթացքին բազմաթիվ թռիչքներով Հայաստան հասավ մարդասիրական օգնություն։ Փարիզը չի բահեր դարաձաշրջանի մեջ Անկարայի աշխույժ քաղաքականության հանդեպ իր նախանցը, որը բոլորին գստի է բդդվիլ իր շուրջ։ Բայց Թուրքիայի համար վտանգն այն է, որ Ֆրանսիայի վարած քաղաքականությունը կարող է առաջացնել մեծ մերձավոր արևելքի մեջ պետական սահմանները վերանայելու խնդիր, և քյուրդերը կարող են թարնալ նոր դիվանագիտական խաղի հերթական քելուխ կոդրուկը։ Անկարան շատ հույսուն էր, որ կհրավիրվի մասնակցելու Աթենքի ֆորումին, որուն հրավիրված էր Կիպրոսը, Ֆրանսիան, Եգիպտոսը, Սաուդյան Արաբիան, Բահրեյնը եւ Արաբական Միացյալ Էմիրությունները։ Ավելի շուտան գոչ կներ հրավիրել միջազգային քիտաժողով արևելյան միջերկրական ձովի ճգնաժամեն ելք գտնելու համար։ Սկիզբը ամեն ինչ լավ էր։ Հունվարի 25-ին գրեթե 5-ամյա ընդմիջում են ետ Հունաստանի և Թուրքիայի միջև վերսկսվեցավ այսպես կոչված նախնական շփումները։ Բանակցություներու իրական փոխանցագությունը պաշտոնապես չէ բացահայտված, սակայն հունական գոմը գբնթե, որ կքննարկե միայն ձովային կոդիներու սահմանազատման հարցը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը նամակուղարկել է իր թուրք գործընկեր Ռեջեփ Թայյիփ Էրդողանին և առաջարկել է պահպանել գարուցողական երկխոսությունը։ Բացի այդ, մարտին ՄԱԳ-ի նախաձեռնությամբ նախատեսված է ոչ պաշտոնական շփումներ անցկացնել Կիպրոսի խնդիրի վերաբերյալ և հանգարց խափանում։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր Գայքեչեն։ Իրանը կբաբանե ներկայությունը Սուրիայի մեջ, քանի թե այդ կցանկանան Սուրիայի կառավարությունն ու սուրիացի ժողովուրդը։ Ռիա Նովոստին դված հարցազրույցի ժամանակ ասաց է Իրանի արտգործնախարարի ավագ խորհրդական Ալի Ասղար Հաջին. «Մենք Սուրիայի մեջ ենք Սուրիայի կառավարության խնդրանքով։ Մենք ռազմական խորհրդատվություններ կդրամատրենք և կշարունակենք կործել այնքան ժամանակ, քանի թե կցանկանա Սուրիայի ժողովուրդը և Սուրիայի կառավարությունը»։ Թող դուրս ելնեն անոնք, ովքեր աբորինի մութ կործերեն Սուրիա և գրավերեն անոր հողերը Սավան։ Հաջին նաև ողջունեց եփրադեն արևելք
նահանգներու անվտանգության հնարավոր դադարի մասին Ամերիկա Միացյալ Նահանգներու հայտարարությունները, բայց անոնք չի վստահիր։ Անշեշտեց, որ Եփրատեն արևելք նավթը կպատկանի Սուրիայի ժողովրդին։ Հիշեցնենք, որ Սուրիայի Արաբական Հանրապետության տարածքին մեջ օրինական գերբով կգտնվին միայն Ռուսաստանի Թաշնության զինյալ ուժերը և Իրանի զինյալ ուժերը, որոշ ստորաբաժանումներ։ Աբորինապար և միջազգային օրենքի բացահայտ խախտումամբ Սուրիայի տարածքի մեջ կգտնվին Թուրքիայի զինյալ ուժերը, որոնք փաստացի բռնակցեր են Սուրիայի հյուսիսային շրջանների և Ամերիկա Միացյալ Նահանգներու որոշ ստորաբաժանումներ, որոնք կգտնվին քյուրդաբնակ շրջաններու մեջ, ապահովելով նավթի արդյունահանման անվտանգությունը։ Արևմտյան Հայաստանի որոշ շրջաններու մեջ ցմերվա ամիսները իրենց ապրուստի միջոցը ցկնորսությամբ վաստակողները ցուկ կորսան ջորող կետի սարած ջուրերուն մեջ։ Սաստիկ ցուրտ փայփուրտ քաղաքի տարածքով հոսող աշխարհի ամենաարակահոս քեդերեն մեկը ջորոխի մակերեսը մասամբ ծածկված է սարույցով։ Չնայած ցուրտ եղանակին կետի մեջ ցկնորսությունը կգադարվի ավանդական մեթոդներով։ Քաղաքացին, ով գաշխատի ամառի շինարարությունով և ապրուստը կվաստակեր ցմերվա որսած ցուկը վաճարելով, կսեվորամեջ շապատ ավանդական մեթոդներով կորսա մոտ 100 կիլոգրամ ցուկ։ Այսօր նշանավոր հայ բանաստեղծ Ռուբեն Սևակի ծննդյան օրն է։ Ռուբեն Սևակը ծնած է 1885 թվականին Սիլիվրի քաղաքին մեջ։ 1905-1912 թվականներուն ուսաները Եվրոպայի բժշկական խոշորագույն կենտրոններ են մեկին մեջ Լոզանի համալսարանի բժշկական ֆակուլտետի։ 1914 թվականին գնոջ և որդին Լեոնիդի հետ վերադարձել է Կոստանդնուպոլիս։ Ռուբեն Սևակի իր շատ նշանավոր ժամանակակիցներեն ավելի շուտ զգաց ու նկատեց արևմտահայության սպառնացող ողբերգության հերանգարը։ Սևակն իր ազգորդություններով զգոնության գոչ էր, ընդգծելով համասկային միասնության կարևորությունը։ 1909 թվականի քարնան, երբ ադանակահակեն ներս երիտ թուրքական իշխանություններուն գազմագերված արյունահեղության զոհ դարձավ 30,000 հայ, Ռուբեն Սևակը եղավ այն ազգային կորձիչներեն մեկը, որ երիտ թուրքական հեղափոխութենեն կինովցածներուն Արշակ Չոբանյանի, Անդրանիկ Օզանյանի, Փարամազի և մյուսներուն նման զգուշացուց ահակնացող վտանգին մասին։ Բայց 1915 թվականին թուրքական յաթաղանի զոհ դարձած Ռուբեն Սևակը ոչ միայն խոսքով ու քրիչով պաշտպանեց իր քաղաքապարները, այլ և կյանքի քինով ապացուցեց ժողովրդին Իրան մնացորդ նվիրվածությունը։ 1915 թվականի ապրիլի 11-ին ըլլալով զինվորական ծառայության մեջ ցերպակալվեցավ և փանդարգվեցավ Կոստանդնուպոլսո կենտրոնական փանդին մեջ, ապա ակսորվեցավ Չանըղրը։ 1915 թվականի օգոստոսի 12-ին հերաքրեց կնոջը, թե Դանիել Վարուժանին հետ կգտնվի Այաշի փանդը։ 1915 թվականի օգոստոսի 13-ին թեպի Այաշ ակսորի ճամփուն Չանըղրը և Գալեչի քյուղերուն միջև Չալղրի ենթյունեի գոչված վայրը իր 4 փախտագից ընկերներուն հետ թուրք չեթերներու կողմէ սպաննվեր է քարերով ու յաթաղաներով խոշտանգումներու ենթարկվելով 30 տարեկանին։ Ըստ Քոնյո պատերազմական ադյանին Ղարաբան Հասանի դված վկայության բժիշկը եղել է վերջին սպաննվողը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արցախի Վարարագն երգչախումբ Հոդալո ջանը ստեղծագործությունը։ Լեսարովագյան պողջական դարպերակը ներկայացված արեմըդյան Հայաստանի բետական հերուստադեսության վաշտունական գայք է չեն, մնացեք խաղաղությամբ։